Հայաստանի ֆինանսների նախարարի տեղակալ Ավակ Ավանեսյանը 2022 թվականի հունիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2021 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ փոխնախարարը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի կենտրոնում, որը տարեվերջում պահպանվել է։ Բացի այդ, նա Երևանի կենտրոնում ևս մեկ բնակարան է հայտարարագրել Վահրամ Ավանեսյանի անունով, որին 90 օրից ավելի ինքն է տիրապետում։ Որպես տարեկան եկամուտ, Ավանեսյանը հայտարարագրել է 8 միլիոն դրամ աշխատավարձ Էկոնոմիկայի նախարարությունից և 5 միլիոն դրամ աշխատավարձ Ֆինանսների նախարարությունից։ 2021-ի տարեվերջում Ավանեսյանի բանկային հաշվին եղել է 5 միլիոն 890 հազար դրամ։